իմ շատ անզոր ձայնն եմ ես բարձրացնում, որպեսզի Կալանավայրում գտնվող իրավապաշտպանը գոնե գիտեք փոքրինչ քաջություն գուցե հաղորդեմ, հոգեկան ուրեմն զորակցություն հաղորդեմ, որ ինքը զգա, որ ի վերջո ինքը մոռացված չի, եւ մարդիկ կան շատ քիչ, բայց այնուամենայնիվ հետաքրքրված են իր ճակատագրով եւ ինչ-որ չափով, փոքր չափով կիսում են իր ապրումները։